Կլիմտ, Տիցիան, Կարավաջո, Հենրի Ռենյո և տասնյակ նշանավոր գեղանկարիչներ անտարբեր չեն անցել աստվածաշնչյան հերոսուհու, Սալոմեի պատմության կողքով ու պատկերել են նրան, կամ Հովանես Մկրտչի գլուխը ձեռքին, կամ էլ հայտնի պարի ընթացքում։ Սալոմեին նկարել է նաև Վարդգես Սուրենյանցը, միայն թե նա առաջնորդվել է ոչ թե աստվածաշնչյան հայտնի պատմությամբ, այլ Օսկար Ուայլդի Սալոմե դրամայով, որում Սալոմեն Հովանես Մկրտչին սպանել է տալիս ոչ թե հանուն մոր պատվի, այլ պարզապես կանացի վրեժխնդրություն է։ Սուրենյանցի մեկ դարյա այս կտավում հենց մերժում ստացած կնոջ հայացքն է, որը ստիպում է ժամերով կանգնել նկարի դիմաց։ Եվ իզուր չէ, որ ստեղծումից 5 տարի անց այն ցուցադրվեց Մյունխենի ակադեմիայի 100-ամյակին և Վենետիկի գեղարվեստի համաշխարային ցուցահանդեսին։ Սուրենյանցի բացառիկ տաղանդի առաջին նկատողներից մեկը Այվազովսկին էր։ Մի անգամ նրա հոր հետ զբոսնելիս Այվազովսկին նկատում է փոքրիկ Վարդգեսի նկարած շատրվանն ու պալատը, գովում նրան ու ներկեր նվիրում։ Այս իրադարձությունը դառնում է Սուրենյանց նկարչի ուղու սկիզբը։ Հայկական արվեստում Սուրենյանցը պատմական ժանրի հիմնադիրն է, նկարելով պատկերներ հայոց պատմությունից. Խրիմյան հայրիկ, ոտնահարված սրբություն, Անի կանանց ելքը եկեղեցուց, Շամիրամը արա գեղեցիկի դիակի մոտ, Զապել թագուհու վերադարձը գահին։ Թեկուզ և շատ լավ ծանոթ լինելով եվրոպական գեղանկարչության ավանդույթներին, Սուրենյանցի կտավներում միշտ ոգին հայկական էր, ինչպես ինքն է ասում ամբողջ եվրոպան մանիկա, բայց երբեք Արարատյան դաշտի գեղճուկների գունամտածողությամբ մարդկանց չտեսա։ Սուրենյանցը մեծ նկարիչ լինելուց բացի նաև մեծ գիտնական էր, նրան նույն հաջողությամբ կարող են հիշել ոչ միայն նկարիչները, այլև գրողները, թարգմանիչները, արվեստի տեսաբաններն ու ճարտարապետները։ Նա պարսկերեն Խայամ էր արտասանում, անգլերենից թարգմանում Վիլյամ Շեքսպիր ու Օսկար Ուայլդ, իտալերեն զեկուցումներ կարդում ու գրում գերմաներեն գրքերի առաջաբաններ։ Այսօր նկարչի տարեդարձն է։